Հենք ուզում ընդ է դպրոցով, մեր դպրոցը վերանորոգ են, կամ էլ չվերանորոգ են, սենց էլ մնամեզի ձեռա տալը։ Բայց կրճատելու համար, որ կրճատվում է, չէ, մենք համաձայն չենք։ Արմավիրի մարզի սահմանամերձ Բագարան գյուղի աշակերտների ծնողներն են նրանց հանգիստ չի տալիս այն միտքը, որ շուտով իրենք այլևս իրենց երեխաներին գյուղում գործող դպրոց ու մանկապարտեզ տանել չեն կարողանա։ Բանն այն է, որ Բագարանի միջնակարգ դպրոցը քանդելու և աշակերտներին հարևան Երվանդաշատում կառուցվող նոր դպրոց տեղափոխելու որոշում է կայացվել։ Երկու գյուղերի դպրոցները միավորելու և մեկ ընդհանուր կրթահամալիր կառուցելու որոշումն է բնակիչների դժգոհության պատճառը։ Ես չեմ կարող մեր երեխան մանկապարտեզին ուղարկեմ ընդդեմ։ 4 երեխաներ։ Մանկապարտեզի երեխաներին չհաշված Բագարանում 101 աշակերտ է սովորում, միջդեռ հարևան Երվանդաշատում աշակերտները 50-ն են, ծնողները դժգոհում են, ինչու պետք է իրենց երեխաները սովորեն աշակերտների ավելի փոքր թվականակ ունեցող հարևան գյուղում։ Դժգոհում են, քանի որ դա իրենց համար հավելյալ ծախսի, երեխաների համար էլ հոգեբանական ստրեսի պատճառ է։ Գյուղերի հեռավորությունը միմյանցից 4 կիլոմետր է, սահմանամերձ գյուղի համար դա խնդիր է նաև տրանսպորտի առումով, մեքենայով սարով գնալն էլ վտանգավոր է, ասում են ծնողները։ Գյուղի բնակիչների վստահեցմամբ դպրոցը տարածաշրջանի լավագույններից է, շենքային պայմանների հետ կապված որևէ խնդիր չկա, անգամ կոսմետիկ վերանորոգման անհրաժեշտություն չունի։ Կրթության որակն էլ տարիներ շարունակ իրեն արդարացրել է, գյուղի միջնակարգ դպրոցում սովորող աշակերտները առանց հավելյալ պարապմունքների բուհեր են ընդունվել։ Աշակերտները նույնպես դեմ են այդ որոշմանը, ուզում են իրենց դպրոցում սովորել։ Կողի գյուղում արդեն ֆունդամենտը փորում են, դպրոցը դպրոց արկելը։ Բնակիչների հետ քննարկման արդյունքում տարբերակներ ենք քննարկել, որոնք երկու գյուղերի համար ընդունելի կլինի, սակայն չեն եկել համաձայնության, որովհետև այդ նշված օղակատերը մասնավոր սեփականություն ա եղել։ Գյուղի բնակիչները ամիսներ առաջ են Արմավիրի մարզպետի հետ հանդիպում ունեցել խնդրով, բոլորին հարմար տարածքի հարց քննարկել։ Կայացվել էր Սողոմոնյան վճիռ կրթահամալիրը կառուցելու երկու գյուղերի խաչմերուկում, սակայն այսօր այլ որոշում է կայացվել, ինչն էլ վրդովեցրել է բնակիչներին, նրանք այլևս որևէ մեկին լսել չեն ուզում, դպրոց այցելող մարզպետարանի աշխատակիցների հետ էլ վիճաբանություններ են լինում։ Իրենց խնդրին լուծում տալու համար դիմում են կառավարությանը, նրանք պատրաստ են հասնել անգամ կառավարության շենքի մոտ, բողոքի ակցիաներ անել, միայն թե սահմանում ապրող երեխաները չզրկվեն կրթություն ունենալու իրենց իրավունքից։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։